Բարի երեկո սիրելի բարեկամներ, անգամ եւս կողջունեմ ձեզ AMG հեռուստաընկերության հիմնական հաղորդաշարով։ Մենք անցյալին անդրադարձած էինք այդ քեղեցիկ աշխատանքի համար, որ կկատարվի այստեղ, ինչպես նաեւ հայրենիքի մեջ to be happy ոչ շահութաբեր այս ցերնարկը շատ դրական աշխատանքներ կտանի այստեղ եւ նաեւ Հայաստան այսօր պիտի խոսենք այդ նյութերում մասին եւ մեծ ուրախությամբ իմ հյուրերն են մեր շատ սիրելի կարծեմ նանորին պետք է ճունիկ բանանելու ներկայացնելու որովհետեւ նանորը բոլորը քեզ կճանչնան նանոր շահին է եւ հիմնադիր ուրեմն տնօրեններ են կամ վարչական կազմեն կամ ինչեր բարը պիտի օգտագործեին board member են մեկն է եւ նաեւ ինչու՞ չէ մեր շատ սիրելի Անիտա Ախվերդյանը որ Հայաստանից այստեղ է ունի բազմաթիվ աստվածաշնոր շրջաններ դաղանտներ որոնց մասին մենք այսօր պիտի անդրադառնանք Նանոր ջան բարի երեկո եւ Անիտա ջան շնորհակալ լավ անցնում ձեզ հետ հա թեր բամը չսկսան արդեն լավ է շատ շնորհակալ եմ եւ իրապես շատ շնորհակալ եմ որ դուք չմերժեցիք մեր հրավերը եւ այսօր մեզ հետ եք որպես մեզ հյուրը խոսենք որ մեկ նյութի մասին կուզես to be happy մի հատ նորեն վերականգնան Աշշտ Ուրեմն նախ եւ առաջ շնորհակալություն մեզ այստեղ ունենալու համար միշտ հաճելի է ձեր հետ ես Նանորն եմ վարքային վերլուծաբան board certified behavior analyst ամներենով որը վարքային վերլուծաբանության ամենաբարձր աստիճանն է մենք տարիներ առաջ 2019 թվականին ստեղծեցինք հասարակական կազմակերպություն որը կոչվեց to be happy այդ ծրագրով որ բոլոր երեխաները եւ անձինք անդախ իրանց կարողությունների սահմաններին իրավունք ունեն լինել ուրախ եւ երջանիկ եւ մեր հասարակական կազմակերպության նպատակն է դա տալ այդ իրավունքը վերապահել եւ նվիրել բոլոր անձանց ուրեմն հիմնականում մեր այսպես ասած շահառուները երեխաներն են որոնք տարբեր տարողություններ ունեն մենք չենք ուզում օգտվել սահմանափակում բառը մենք ավելի իրանց դիմում ենք որպես տարբեր տարողություններ ունեցող երեխաներ եւ ներառական կազմակերպություն ենք so իրանց այդ երեխաների քույրի եղբայրները ընտանիքի մյուս անդամները ընկերները բոլորը միասին կարող են մեր կենտրոնում լինել կենտրոնը հիմա գտնվում է Դլենդերում Կոլորադոյի վրա Եվ անցյալ 2 տարի առաջ ստեղծեցինք մի հատ ծրագիր project, որը կոչվում է Aim for Love, եւ այդ project-ի հիմնական նպատակը այն էր, որ Հայաստանում autism ունեցող երեխաների, որոնք մանավանդ մարզերում կամ Անիթան ավելի լավ բացատրի այդ բաժինը, բայց այն երեխաները, որ Հայաստանում չունեն հնարավորություններ ABA service-ը, որ Applied Behavior Analysis, ամենակարևոր բժշկական օրեն, այսինքն բժշկության կողմից հաստատված Ամերիկայում միակ թերապիայի տեսակն է autism-ի համար։ Հայաստանում դժբախտաբար չկա այդ համակարգը, որի մասին նորից Անիթային խնդրեմ շատ ավելի մանրամասն բացատրել, բայց մեր նպատակն էր, որ կարողանանք Aim for Love հասար project-ի միջոցով դումարներ հավաքենք եւ կարողանանք այդ երեխաներին նաեւ նույն հնարավորությունները տանք, որ մեր մյուս երեխաները այստեղ Ամերիկայում կարող են ստանալ։ Արդեն 2-րդ տարին է որ Անիթան մեր ներկայացուցիչն է Հայաստանում եւ տարածում ավելի ճիշտ լինի որ ինքը շարունակի Հայաստանի բաժնով այդ Անիտա ջան ինչ խաբրիկ ունես որովհետեւ ժամանակին երբ որ թեր Հայաստանը շատ հեռու էր Սփյուռքին եւ նույնիսկ անմատչելի միշտ մեկը որ գալիս էր առաջին անգամ ասում ենք ինչ խաբրիկ ունես մեր հայրենիքից Անդրադառնամ հիմա բուն թեմային աուտիզմի որքան որ ես կարողանամ հիմա ասել որ ես նախ իսկապես առավելապես շնորհակալ եմ Նանոր Շահինին եւ պետք է ասեմ որ Հայաստանի այդ համայնքի անունից եմ այդ շնորհակալությունը ուզում հայտնել հենց Նանոր Շահինին որովհետեւ
իր շնորհիվ ինչ որ մի բան շարժվում է Հայաստանում համակարգային, որովհետև դրա կարիքը նախ կա։ Մենք չունենք համակարգված աուտիզմի սպեկտրը եւ նանորի ջանքերն ա որ եւ պատրաստում է ABA մասնագետների եւ փորձում է ուղղություն տալ սովորական ընտանիքների եւ այնպես ստացվել է որ այս վերջին ես աշխատում եմ երաժշտական ոլորտում եւ այնպես է ստացվել որ վերջին տարիներին մեծ կարևորություն է տրվում սա այլ նախկին Հայաստանը չէ որ թաքնվում էին խնդիր ունեցող յուրահատկություն ունեցող ցանկացած նույնիսկ երեխա մեծահասակ կապ չունի հիմա ավելի իհարկե այլ պատկեր է եւ շնորհիվ մարդկանց դա մարդկային ֆակտորի շնորհիվ է որ առաջ է գնում հիմա դուք համերգներին կարող եք տեսնել տարբեր երեխաների եւ ոչ ոք առանձնահատուկ Երևան քաղաքի մասին է խոսքը առանձնահատուկ ոչ ոք չի նայում ոչ ոք բոլորը կամած դա մեզ մոտ դառնում է նորմա եւ դա հրաշալի է ներառական համերգային ծրագրեր են անցկացվում Հայաստանում եւ դա կողքի մի փառատոն ունենք ներառական ֆանտաստիկ եւ մեծ կապ ունի նանորը այդ բոլոր համակարգված աշխատանքների մեջ ինչ վերաբերում է Aim for Love նախագծին որը իսկապես շատ անգլերեն ասեմ extra touching շատ զգացմունքային մի բան է Պատերազմից հետո 2020 թվականից հետո ցանկացած ինչպես մի մարդ ձեռնամուղ էր լինում, ինչով կարող է օգնել, ոնց կարող է իր օգնությունը ցուցաբերել եւ նանորը նախքան նույնիսկ 2020 թվականը ինձ անընդհատ ես գնում գալիս էի ասում էր ինչով ես կարող եմ օգնել Արցախի երեխաներին Եվ մենք անգամ պայմանավորվել էինք առողջապահության նախարարության հետ, որ նանոր հնարավորության դեպքում պիտի գա նաև Արցախ։ Եվ 2020-ից հետո նանորը որոշեց հենց Aim for Love նախագիծը առաջ տանել։ Ինչն էր սրա գաղափարը, որ քանի որ Ամերիկայում լավագույն պայմաններն է ստեղծված աուտիզմի սպեկտրում գտնվող մարդկանց համար ինչ որ չափով դա նաև կարողանալ իրագործել Հայաստանում հատկապես երեխաներ, որոնք գտնվում են սահմանամերձ գոտիներում, ում համար ծառայությունը անհասանելի է։ Կենտրոններ, եթե անգամ կան, դա անմխիթար վիճակում են, հասնելու համար դա խնդիր է եւ որոշվեց, որ թերապիստների մի խումբ պիտի գնահասնի տվյալ կետին, A կետից B կետը մատուցի իր ծառայությունը, մնացածը որոշ չափով տեղի ունենա on-line եւ նա դրան հասավ։ Հիմա թող պատմի ինչպես։ Չէ, շատ շնորհակալություն նախ եւ առաջ Անիտա ջան, իրատանում ես անչափ շոյված եմ, որ շնորհակալություններ ինձ են դնում, բայց անկեղծ ասած սա թիմային աշխատանք է, to be happy ամբողջ board-ի աշխատանքը, ամբողջ աշխատատազմի աշխատանքը, սա մի բան չի, որ ձեր աշխատանքը Անիտային ես ամեն օր զանգում եմ Հայաստան, խանձարում եմ տարբեր ժամերին, իսկապես թիմային աշխատանք է եւ ես միայնակ ոչ մի դեպքում չէի կարող սա անել, դա Ամերիկայում մի հատ, այսպես ասած, այդ սովորելը նա նաև որ թիմով ենք աշխատում եւ այդ թիմի մեջի ամեն անհատները հավասարաչափ կարեւոր են այնպես որ ուրեմն ես այստեղ իմ մասնագիտությամբ մերումով train եմ անում training-ը կարևոր մասատազվում է մասնագիտությամբ Ամերիկայում անհրաժեշտ է այսինքն պարտադիր է ավելի ճիշտ it's a requirement պարտադիր է որ թերապիստները պիտի լինեն registered behavior technician 40 ժամ մի հատ 16 ժամանոց ծանոթացում տա ABA-ին եւ հետո 40 ժամվա training պետք է ստանան վիդեոների միջոցով եւ հետո պարտավոր են BCBA-ի իմ level-ի լայսենսավորված մարդու մոտ թեստեր անցնեն աշխատեն դոնե 40 ժամ BCBA-ի այսպես ասած supervision-ի տակ եւ դրանից հետո միայն իրավունք ունեն client-ի երեխաներին հանդիպելու եւ իրանց ամբողջ աշխատանքը նաեւ պետք է լինի BCBA-ի այդ ամենա supervision-ի տակ Ինչպես որ Անիտան ասեց, այսօրվա դրությամբ Հայաստանում դեռ չունենք սիստեմ, դրա համար տան հրաշալի
հոգեբաններ, կամ ուրիշ մասնագետներ, որը անում են ABA-ի, կամ կարծում են, որ անում են ABA-ին շատ հատուկ աշխատանք, որը ես չեմ վստահ եմ անում են իրենց ամենալավագույնը, բայց մեր մոտեցումը դա էր, որ մենք նույն ստանդարտներով կարողանանք այնտեղ աշխատել, այսինքն դրա շրջանատներում մենք train արեցինք արդեն 4 մասնագետի, որը graduate եղան, վերջացրեցին իրենց ամբողջ training-ը 40 ժամվա փոխարեն տևավ 120 ժամ, որովհետև նաև դա ինչ-որ աստիճանի լեզվի խնդիր, մշակույթի խնդիր, պետք է բոլոր այդ մասնագիտական, այսպես ասած, խնդիրները համապատասխանեցնել մշակութային առումով հայտարարական մոտեցմանը, այնպես որ մեր 40 ժամը դարձավ 120 ժամ, բայց այդ 4 մասնագետները I'm very proud of them, շատ հպարտ եմ իրենցով, բավական մեծ հաջողությամբ կարողացան վերջացնել եւ իրանք հիմա դառնան մեր, այսպես ասած, ներկայացուցիչը այնտեղ եւ այդ ընտանիքները, որը ընտրվեցին անցյալ տարվա հավատված գումարներով մենք դժբախտաբար ընդամենը կարողացանք 3 ընտանիքի այսպես ասած մեր թևի տակ առնել եւ ստցել նոր ենք ստցել իրանց հետ actual հենց աշխատանքը, բայց այս 4 մասնագետը իրանց պետք է արդեն առօրյա ABA թերապի մատուցեն եւ հիմա process-ի մեջ ենք, որ 3 ուրիշ մասնագետներ ենք, այսպես ասած train անում, հույս ունենք, որ շուտով այդ 3-ն էլ graduate կենեն եւ մենք ունենանք ընդհանուր դոնե 7 պատրաստ մասնագետ Այս տարվա մեր նպատակը շատ մի քիչ ավելի մեծ է, որ ասում եմ անընդհատ մեր երազանքը մեծանում է, որպեսզի կարողանանք ավելի մեծ աշխատանք անենք, պիտի խնդրեմ Անիտան այս տարվա ծրագրի մասին ավելի մանրամասն խոսի, բայց անկեղծ ասած իմ համար որպես մասնագետ եւ to be happy հասարակական կազմակերպության, այսպես ասած Ատնոցներով նայելը մեր համար շատ կարևոր է նաև աշխատանքի quality-ն։ Այսինքն սա իսկապես այդ ABA-ը բժշկական, it's a medical necessity, բժշկական անհրաժեշտություն է եւ մենք չենք ուզում պարզապես մի բան արած լինենք։ Մենք ուզում ենք այդ նույն quality-ով անենք, որը այստեղ Ամերիկայում պարտադիր է այդ quality տեսակը։ Դրա համար ինձ թվում է, որ ինչպես որ միևնույն ժամանակ մենք փորձում ենք Հայաստանում այդ համադարքը ստեղծել, նաև շատ մեծ կարևորություն ունի այդ quality-ն, որ to be happy կազմակերպությունը այո, համարվում է, որ ապրիլ ամիսը դա աուտիզմը տոնելու, այո, բայց դա այդպես ընդունված է, բայց եկեք դա ձգենք եւ դարձնենք մի ամբողջ տարի։ Եվ 3 տարի շարունակ to be happy-ն անում էր միջոցառումներ, որոնք նվիրված էին դրան, եղել է մեծ հեռուստամարաթոն, այնուհետև անցյալ տարի եղել է միջոցառում նվիրված Aim for Love ծրագրին եւ այս տարի ավելի ոնց ասում են նանորը մեծացրեցինք։ Հիմա նախորդ տարվա հանգանակությամբ, որը ամբողջ հանգանակությունը գնաց այդ ծառայությանը, ընտրվեց վիճակագրության քաշեցին 14 ընտանիքեր ներառված, որոնք որակավորված էին, որ չեն ստանում ABA, իրենցից ընտրվեց լատարեայի վիճակագրության 3 ընտանիք եւ ինչն էր հետաքրքիր, որ այդ 3 ընտանիքն էլ տարբեր մարզերից էին եւ դուք չեք պատկերացնում դա իրենց ոնց որ նոր կյանք է տալիս, ասում ես քեզ հետ աշխատելու են բարձր որակավ, գիտեք ինչ է դա ծնողի համար եւ ուրեմն այս տարի համերգ է տեղի ունենալու, որի նպատակը նույնն է, որքան հնարավոր է Տոմսերի ամբողջ հանգանակությունը ուղղել այդ նույն ծրագրին։ Աշխատանքին։ Այո։ Համերգը մեզ մոտ տեղի ունենալու մայիսի 3-ին տեղի ունենալու գեղեցիկ պատմական մի դահլիճում, որը կոչվում է Scottish Rite Historical Theatre, այն գտնվում է Փասադենայում։ Ժամը 4-ին մենք սպասում ենք բոլորին եւ իմաստը սա է եղել, որ որքան մեծ Լոս Անջելեսում կան մանկական խմբեր, երգչախմբեր, պարախմբեր, երեխաների համար գաղափարն է այստեղ եւ այնպես ստացվեց, որ արտիստները իրենք առաջարկեցին իրենց մասնակցությունը եւ դա գիտեք ոսկուց էլ թանկ է։ Եվ հենց այս նախագծի համար օրինակ ես պիտի նշեմ, որ լավագույն մեր դիզայներներից մեկը Հասիսը, Հասմիկ Մովսիսյանը ասաց, ես կանեմ, ես միայն թե դուք հաջողեք հանուն գաղափարի։ Շատ սիրուն համերգ է լինելու, ընդգրկված են լինելու արդեն ասացի
եւ հայտնի մանկական եւ խմբերը եւ Արևիկն է եւ Արսեն Գրիգորյանի վոկալ ստուդիան է եւ Pan Armenian եւ մեզ դիմել է ինքը շատ գեղեցիկ մի երգչախումբ դպրոցի երգչախումբ արտիստներից լինելու է Էմա Ասատրյանը, լավագույն մեր ջազային երգչուհին Հայաստանից Ռաֆայել Հովանեսյանը, Արմինկան, Արման Աղաջանյանը, լինելու են անակնկալներ, լինելու են նվերներ, լինելու է ուրախություն եւ լինելու է տոն։ Մեր երեխաները նաև to be happy հասարակական դասակերպության երեխաները նաև անում են vocal եւ պարային, այսպես ասած, շարժման, rhythm եւ movement-ի մաս եւ շատ կարեւոր է նաև հիշեցնել, որ միշտ չի որ perfect, այսպես ասած, performance-ն է կարևոր։ Մեր երեխաների դեպքում շատ ավելի կարևոր է իրանց տալ այդ հնարավորությունը արտահայտման եւ ընդունել արտահայտման տարբեր տեսակներ։ Մենք այսօր Անիտայի հետ էինք խոսում, ընտանիքներ են ինձ մոտեցել եւ ասել են, որ մենք երբեք չենք ունեցել հնարավորություն մեր երեխային կոնցերտ տանելու, որտեղ երբ որ մեր երեխան ծափահարելու փոխարեն ձեռքերն է թափահարում, մարդիկ շրջվում են այնպես են նայում, որ մենք անհարմար ենք զգում եւ պետք է հեռանանք։ Դքեք մա։ Եկեք ճիշտ բառը օգտագործեք, որովհետեւ այստեղ կներեք ես միջամտեցի 37 տարի է ի վեր social worker եմ եւ աուտիզմի մասին հավատացեք, որ 90-ական թվականներում կամացը կփսփսային, հետո կամաց այստեղ, նույնիսկ Հայաստանի մասին չի խոսքը։ Եվ երբ որ մենք աշխատեինք հայ ընտանիքների հետ, կարծես թե թաբու էր։ No, մեր երեխան պետք չունի։ Ասում ենք երեխան դժվարություն ունի, կարդալու դիսլեքսիա։ Եկեք աշխատենք։ No, իմ երեխան հանկարծ չպիտակավորեք։ Բայց եթե չաշխատենք ու Փառք Աստծո, այստեղ նանոր ակաշները գուցե, նանորի պես շնորհալի անցեր եկան եւ այս կարծրատիպերը իսկապես գրցանք մենք վարակույրները փանալ եւ հասնել այն ընտանիքներում, որ եւ հիմա արդեն հասավ Հայաստան, ապրեք։ Չէ, շատ մերսի ձեզ էլ ձեր ամեն մի հոթու աշխատանքը որպես social worker, որպես հասարակական գործիչ բոլոր սա թիմային աշխատանք է։ Ձեզ էլ շատ շնորհակալություն, որտեղ ես գիտեմ դուք մեր հասարակության մեջ միշտ պատրաստ եք նմանատիպ թեմաներ շոշափելու եւ հանգիստ նորմալիզացնել այս թեման։ Բացի այս համերգից, որը շատ կարևոր է, նաև ունենք մի ուրիշ միջոցառում ջուն 14-ին Վերդուդո парքում ունենալու ենք մեծ, այսպես ասած, միջոցառում։ Անցյալ տարվա պես, այո, անցյալ տարի դժբախտաբար Անդրեևի միջոցով տարվոր եղանք տեղափոխել, բայց ինչպես որ Անիտան այս տարի ես խոսեցի, ասեցի, որ Անդրեև այո, չկա։ Միակ ափսոս, որ ես պիտի ամսի 3-ին այստեղ չլինեմ, այո, պիտի չլինեմ, որ քաղաքից դուրս եմ, բայց դուք կլինեք իմ սրտում, իմ հոգում եւ իմ աղոթքների մեջ։ Անչափ շնորհակալություն, հույս ունենք, որ եւ ամսի 3-ի համար եւ ամսի 14-ի համար բավականին մեծ թիվով հույս ունենք մեր հայրենակիցները, բոլորը մեզ միանան։ Սա միայն նրա համար չի, որ մենք այսպես ասած դումարով օգնենք կամ այսպես ասած կարևոր է գումարը շատ, բայց ձեր ներկայությունը, ամեն մի անհատի ներկայությունը դա մի փաստա, մի աստիճան է, որ մենք բոլորս միասին սովորենք ներառվել, սովորենք միասին իրար տողքին լինել, ընդունել որպես հասարակության մի ընդհանուր բաժին եւ միասին ուրախանալ, դա էլ է շատ կարևոր։ Նանորը մի շատ լավ խոսք ասեմ, որ ինձ շատ է դուր եկել։ Այսինքն մենք ոչ թե աուտիզմով մարդկանց ենք ինտեգրում, ներառում, այլ հակառակն ենք անում, նեյրոտիպիկ մարդկանց ենք ներառում։ Այո։ Եվ կարծում եմ սովորեցնում։ Այդ ամենակարևորն է, որովհետև նորեն գսեմ, այս կարծրատիպերը այնպես են, որ մեր միայն հայկական չեն, անկեղծ ասել ասեմ։ Եվ կան տարբեր, ես աշխատում եմ նաև թե այսպես ասենք African American եւ նույնպես նաև Hispanic community-ն հայերից ավելի վատ է։ Նախ միմը չի ուզում ընդունի, որ ինչ որ հարց կա, ասում են կոր չունես իմ հետ։
Իսկ մենք կոնե կրծած ենք, կոնե այստեղ ես չգիտեմ Հայաստան այդպես մասնակցած չեմ այդ ոլորտում, բայց եւ այնպես Փառք Աստծո, որ դուք կաք եւ ձեր դաղանթով Չէ, ձեր շնորհիվ։ Գիտեք ինչպես, շատ կարևոր է Փարոսը լույսը դալիս է, բայց այդ լույսը շողքերը ստանալը եւ ճիշտ ծավով բոլոր նավերին հասցնելը ադուք կարևոր է։ Լինենք սփռող։ Այո։ Կարծում եմ Մենք մեզի պիտի կոպենք, չէ՞։ Այո։ Չէ, անկեղծ ասած նորից եմ ասում, շատ մեծ խումբ է աշխատում եւ ես շնորհատալ եմ ամեն մի անհատից, որ այս ճանապարհին աշխատում է։ Նաեւ մի հատ մեծ խնդրանք, բացի նրանից, որ խնդրում եմ բոլորը մասնակցեն եւ մեր տողքին լինեն, եթե թեկուզ ամեն տարի, որ մենք նմանատիպ Անիտայի հետ, բոլոր մյուս մեր մասնակիցների հետ անում ենք, մենք դժբախտաբար դեռ այդ ճանապարհին ենք, որ ձոնե սովորենք, որ աուտիզմը հիվանդություն չէ։ Այսինքն թեկուզ եթե այդ մի նախադասությունը, մի գաղափարը պիտի տեղ հասցնենք, որտեղ թեկուզ դժբախտաբար հենց այսօր ես խոսում էի մարդկանց հետ եւ նախադասությունը, որ դու հիվանդ երեխեքի հետ ես աշխատում, դա անկեղծ ասած շատ է ինձ եղացնում, այսինքն մենք դեռ աուտիզմի ամսվա մեջ ենք, դեռ այդ գաղափարը տա որ տարիներ Մի հատ էլ կրկնենք, ուրեմն միասին։ Այո։ Աուտիզմը հիվանդություն չէ։ Այո։ Autism condition է, այսինքն ապրելաոճ է, իրանց ուղեղի wiring-ը, իրանց ուղեղը տարբեր է, ուրեմն իրանք ամեն ինչը զգացողությունները տարբեր է, մտածողությունը տարբեր է, սովորելը տարբեր է։ Իրանք պարզապես տարբեր են մտածում, բայց հիվանդ չեն։ Իդի հիվանդությունը լար առաջին հիվանդը ես պիտի լայի, ասեմ ինձի համար, որովհետև անհանդարտ էի ես, մանկութենը ի վեր, և անոր համար ինձի ասում են չար, այո, չար, և Ավազակ։ Ես մեծ ուրախությամբ գուզեի այդ ունենալ, և ասում են, վայ, ես չար երեխա է, անհանդարտ երեխա է, հետո եկանք տեսանք, որ չէ, ADD կա, ADHD կա, և հավատացեք, որ ամենը իմ վրաս կար, ADD կար, ADHD կար, ABC կար, CBS կար, CNN կար, ամեն իմ վրաս է, և դրա համար ականչես պրնեցին, որ խելոքնամ, ինձի վանք խրկեցին ծնողքս, հոնա չխելոքցա, վարդաբետներնա չգրցան զիս խելոքցնել, գիտեք ով խելոքցուց, պարսկահայ իմ տիկինս, սավ արիստեղ ու ես խելոքած, այո, հավատացեք, ուրեմն, հիմա կարևորը անցնինք ամենակարևոր այս ծրագրին մայիսի 3-ին, գեսորի ետ 4-ին, Pasadena-ի շքեղ հանդիսասրահի մեջ, Pasadena Scottish Rite Cathedral, որ գտնվի 150 North Madison Avenue, Pasadena, հրաշք տեղ է, սիրուն տեղ է, և միևնույն ժամանակ, թե լավ ժամանակ պիտի ունենաք, միևնույն ժամանակ ծեր ներդրումով հավատացեք, որ այն Հայաստանի մեջ պիտի շատ լավ աշխատանքներ ձեռք բերվին։ Ուրեմն, Սիրելի ծնողներ, տեսեք ինչքան արագ անցավ, անոր համար հիմա արդեն պիտի խնդրեի, որ եզրափակիչ պատկամները տանք։ Անիտա, քեզ մեզ սկսենք։ Ես ծնողներին եմ ուզում, դոկտոր բան ասել։ Սիրելի ծնողներ, իսկապես, դուք հերոս եք եւ ինչ էլ ասեմ, հիմա քիչ է լինելու, մենք ձեզ հետ ենք, մենք ձեզ շատ սիրում ենք, սպասում ենք գրկաբաց։ Նորից ամեն մարդ հրավիրված է, ես մեծ սիրով ձեր բոլորին հրավիրում եմ ամսի 3-ի մեր համերգին, նաև մասնագետներին, ծնողներին արդեն Անիտան հրավիրեց և իրատանում ծնողները ամենամեծ հերոսներն են, բայց ես նաև հրավիրում եմ մեր բոլոր ժողովրդին եւ նաեւ այն մասնագետները, որ աշխատում են այս ոլորտում, կուզենամ նաեւ իրանց հրավիրել, որտեղ մենք միշտ մեր դռները բաց է համագործակցության համար եւ հույս ունենք, որ կարողանանք ավելի շատ մասնագետներ նաեւ ներդրավել, բացի այն, որ ամեն մի հայրենակից հրավիրված է եւ հույս ունենք, որ ձեր հետ միասին շատ ուրախ ժամ կունենանք։ Հոյակա, արդեն այնքան լավ ասեցիք, որ ինձի բան չմնաց ասելու, դարձյալ կուզեմ շնորհակալություն հայտնել եւ ամբողջ սրտով մաղթել ցեզի հաջողություն լա այստեղ, լա Հայաստանում, որովհետեւ ինչ որ դուք գործ եք ձեռնարկել, այդ սրբազան աշխատանք է, որովհետեւ մանուկներին, երեխաներին օգնել
երեխաների կողքին կանգնել դա մի հերոսություն է, որովհետև Էդուարդ Դիլորիե ֆրանսիացի գրողը կսե ես կնախընտրեի երթալ եւ հանքերու մեջ աշխատել, ածուխի հանքերու մեջ աշխատել, քան թե երեխաներ պատրաստել, որտեղ դա մեծ պարտականություն ու պարտավորություն է։ Եվ այդ գործը որ դուք եւ հաջույք Այո, քախնիկ մնալս եմ 17 տարեկանին առաջին անգամ ինձ դասարան տվեցին, որ ես դասավանդ եմ հայոց պատմություն Վիեննայի մեջ եւ պետք է ասել, որ պատականությունը այնքան լավ էի կատարել, որ ինձ որ դասարանի մեջ այլևս հայոց պատմության եւ ընդհանուր պատմության ուսուցիչ կարգեցին ինձ, մինչեւ եկա հասաստեղ ու լրիվ նոր էջ սկսավ կյանքիս մեջ նորեն երիտասարդներու երեխաներու ամեն դեպքում կարող է ամսի 3-ին դուք լինեք այստեղ որ գաք չէ ափսոս բայց գիտեմ որ այնքան հաջող պիտի լա այնքան լավ պիտի լա որ պիտի կրկնեք նաև մայիսի ասենք երկրորդ կիսին մեջ որ ես արդեն հետ եղած կլամ որտեղ օգտակնացություն պիտի երթամ հետս պիտի տանեմ այն դարեց մանուկնես այո Այո, ուրեմն սիրելի հեշտադող բարեկամներ, տեսեք ինչքան հաճելի է տաղավարաններ ունենալ հրաշալի մարդիկ եւ կարող եմ ասել փառք Աստծո, որ դեր մենք ունենք հրաշալի մարդիկ, որոնք հոգ կտանին, որոնք իրենց անձնականը թողած կմտածեն եւ հոգ կտանին նաեւ ուրիշների համար։ Դա թող լինի մեզի բոլորիս այսպես խթանը հանդիսանը որ մենք էլ մեր ամեն մեկս մեր մասնակցությունը բերենք չեմ ուզել որ ասել բոլորը դառնակ մասնակիցներ բայց բոլորը դալ կարող եք դառնալ ոսկի սիրտ ունեցող որոնք մասնակիցներին օգնեք որ իրենց գործը կարողանան ճիշտ ձևով դրսևորել այսպեսով կավարտենք մեր այսօրվա ելույթը կցանկանանք ձեզ բոլորիդ բարի աշխատանք բարի կյանք եւ մեր մայր հայրենիքին պայծառ երկինք եւ կանաչ ճանապարհ ցտեսություն